Իրապես գայթակղությունը մեծ է արձագանքել եւ անդրադառնալ այս ամբիոնից հնչած քննադատությանը, իրականությանը չհամապատասխանող ելույթներին, ընդդիմության հասցեին տարատեսակ մեղադրանքներին, բայց բնականաբար այդ գայթակղությանը ես չեմ տրվելու, որովհետեւ դրա ժամանակը չի եւ դուք ինքներդ եք տեսնում, որ այսօրվա իրավիճակը թողած իշխանությունը ինչ անում, իրավիճակը թողած իշխանությունը ընդդիմության մասին է խոսում, ժողովուրդ ընդդիմության մասին ինչ կա այդքան խոսալու, գործ է պետք անել, եւ ընդդիմությունը առաջինորից ուղղակի տվել է բազմաթիվ առաջարկներ, եւ մեր ֆրակցիան եւ Բարգավաճ Հայաստան ֆրակցիան, ես կարող եմ արձանագրել, որ երկու ֆրակցիաների որևէ առաջարկ չի ընդունվել, եւ մեզ ասվել է եղավ, կարող է լավ է, հետո կնայենք, կամ ընդհանրապես դա անընդունելի է, չի ընդունվել մեր որևէ առաջարկ. Հիմա ամեն ինչ արվել է ձեր ասասներով, ձեր պլանով իրականացվել է հակաճգնաժամային պայքար, հիմա այն ինչ որ կա ձեր ասասներով է արվել, հիմա ինչ եք ուզում ընդդիմությունից, ով եկավ ընդդիմությունից խոսած, ով եկավ ընդդիմությունից, ինչ կա ընդդիմության հետ, ինչ կա, ունենք շատ վատ վիճակ, վատ տվյալներ, վատ իրավիճակը, էսա, այսինքն ընդդիմությունը այո տվել է 1000 առաջարկ, օրինակ, ամբողջ աշխարհում էլ ընդդիմությունը կարող է տալ առաջարկներ, ուրիշ ոչ մի բան չի կարողանալ ընդդիմությունը, կարող է տալ առաջարկներ կամ չտալ առաջարկներ, տվել է առաջարկներ, չի ընդունվել, արել եք ձեր ուզածով, արել եք ձեր ուզածով, եղել է այն ինչ որ կա, ինչ եք ուզում ընդդիմությունից. Հիմա այս նախագծի մասին, ընդդիմությունը կողմ այս նախագծին, որը բերել է իշխանությունը, սիրելի հայրենակիցներ, իշխանությունը բերել է նախագիծ, որ աջակցի են մարդկանց, ովքեր որ պարտադրված են մեկուսանալ, ընդդիմությունն էլ կողմ այս նախագծին. Մեկ էլ պարզվել է, որ այս նախագիծը ուզում են, որ այսօր չընդունվի. Հիմա ընդդիմությունը ինչ ասում, ասում է սիրելի գործընկերներ, սա շատ կարևոր է եւ հրատապայք է, այսօր ընդունենք. Ինչ են ասում ընդդիմությանը, պարոն Միրզան, մարդկա 4 րոպե ելույթ ունեցեք, խնդրեմ, թողնեք ես էլ համաչափ օգտվեմ. Հիմա ինչ են ասում, ասում են բանը արել, ընդդիմությունը ուզումա որ ընդունվի, բայց այդ հաշվարկներ կա, բաներ կա, մենք ավելի լավ գիտենք, բան ժողովուրդ ջան, մենք երեք նիստից հետո մինչև ժամը 9-ը մնացել ենք խմբակցությունում, առաջարկենք պատրաստել, որտեղ պետքա բոլորը ստորագրեինք, բոլորով աշխատել ենք, առաջարկենք տվել, դուք ել եք մնացել, դուք ել եք աշխատել, եւ հնարավոր էր այդ մի երկու բաները, որ կարելի է հետո նայել, բան հիմա անել եւ այսօր ընդունել, էսա բանավեճը սրա մասին է, բայց երբ որ մեզ ասվում է, որ այ հիմա այսա տանենք հետ բանկ անենք, բան մենք վատ նախադեպեր ունենք, որ դա տանում են խորը թաղում են, ու էլ չի ընդունվում հետո, էսա մեր ասածը, որ սա պետք է այսօր ընդունել եւ մենք կողմ ենք քվարկելու, որ ընդունվի, եւ չենք արձագանքելու այդ ձեր բաներին, որ ստեղից ասում եք, որի 99.9%-ը սուտ է։